Այ տեղը տարի։ Տեղը գնա հլա։ Այս մեր տունն է, մենք ստեղ ենք ապրում, այս մեր բաղչեն է, էլի բաղչա ունենք տան հետևին, բայց չենք մշակում, հիմնականում բերքը ստանալու հետո մշակելու ժամանակը մենք չունենք, գյուղատնտեսության հետ չենք կարող բաղչեք մշակելու ժամանակ տրամադրենք, կով ենք պահում հիմնական, զիել ունենք 10 հատ, մեկ է խոս մի քանի հատ ունենում ենք։ Ուզում եմ մեքենա վաճառեմ կամ չգիտեմ ոնց փողի տարբերակ մտածեմ, պառնիկ ձևավորեմ, ելակ աճացնելու, այս պահին հետ եմ մտածել, որովհետև շուկայական գներն ու մշակման պրոցեսը իրար հետ ահագին եկամտաբերալ են։ Ընտանիքım ես, մայրս, կինս, 2 տղա երեխաներս։ Ճիշտն ասած դեռ ոչ մի բան չեմ կարող պատկերացնեմ, բայց ցանկությունն է նա, որ նախ լավ ուսում ստանան, հետո ընթացքում իրանք կորոշեն իրանց ինչա պետք։ Ժամանակաշրջանը, դարաշրջանը փոխվելու հետ ապրելու ձևերը փոխվում է, չգիտեմ։ Դե իրանց տարիքը հասունանալու հետ մի բան էլ իրանք կօգնեն, մի բան ավել կպահենք, անասուն կշատացնենք, մի բանի կհասցնենք էլ։ Այս տարիքի էլ ես չգիտեմ, անասնապահությունով մենակ կարամ ինչ-որ բան զարգացնեմ, էդ էլ այնքան խանգարող խնդիրներ կան կողքից, որ հիվանդություններ կան, օրինակ ծախսերի թանկ ըլելը կա, վառելանյութի, տեխնիկայի, ամեն ինչի։ Ավելի լավ է ես իմ տան հայաթում աշխատեմ, քան թե գնամ արտասահման ինչ-որ միտեղ։ Չեմ գնացել, պատմելով ասում են հեշտ է, բայց ինձ ավելի լավ է ընդեղի 1000 դրամի տեղը ստի ես 500 իմ ընտանիքի կողքին աշխատեմ, քան թե գնամ ընդի։ Ով մտքին դնի կարա այսօր մի գործ ձեռնարկի դրանով ապրի, պարտադիր չի արտագնա աշխատանքով լինի։ Մեկը կարա հավիձուն այսօր 50 դրամ է, 10 հատ հավ պահի, օրը 500 դրամ էլի ինչ-որ հարց կլուծի։ Ամենքը մի բանով կարան զբաղվեն, ուղղակի խոչընդոտներ կա, որ կարելի է այդ հարցերով մարդկանց աջակցել կամ խորհուրդ տալ ընդամենը խորհրդով, դաժե կարելի է այդ ամեն ինչը անել։ Գյուղացին պետական մարմինների հետ կապված կապի խնդիր ունի։ Այսինքն պետության առաջարկը հիմնականում գյուղացուն չի հետաքրքրում, որովհետև ինքը ասածը չի ընկալում որպես իրան օգուտ։ Ինքը չի իսկանում, թե իրան պետությունը ինչ կարա առաջարկի։ Այսինքն մի անգամ օրինակ ասեմ, մի անգամ վարկավեկալ է տելա, որ շատ դժվար ինչ-որ բան ծախում է, որ բրցնի դրանից, էլ մյուս անգամ պետությանը չի վստահում։ Կառաջարկեի օրինակ բրդի վերամշակման արտադրամասեր հիմնենք, ստանանք ավելի սինթետիկ, ոչ սինթետիկ, ավելի էկոլոգիապես մաքուր հագուստ ստանանք ու առողջ ապրենք, ժողովուրդն էլ առողջ ապրի, աշխատատեղ կունենանք, ինչ-որ զբաղմունք կունենանք, համ ոչխարաբուծությանը կնպաստենք, համ ժողովուրդը, չգիտեմ, գոհ կմնան, մենք էլ կզբաղվենք, փող կունենանք, աշխատանք կունենանք։